Լինում է մի մարդ, նրան ասում էին աղա Նազար։ Աղա Նազարը ունենում է մի կին, և նրանք շատ աղքատ են լինում։ Աղա Նազարը անբան էր լինում, իսկ նրա կինը աշխատում էր հարևանների մոտ, որպեսզի փող ունենային սննդի համար։ Նրանք ունենում են կենդանիներ, մի հատ էշ, մի հատ աքլոր և մի քանի հատ հավ։ Մի գիշեր աղա Նազարը հետ է գալիս տուն, և նրա կինը սկսում է դժգոհել, որ միայն նա է աշխատում, իսկ աղա Նազարը անբան է մնում, ոչինչով չի օգնում, և վռնդում է տնից։ Այդ գիշեր աղա Նազարը մնում է ծառի տակ։ Առավոտը դեմքին զգում է ջանջեր և ձեռքով խփում է ու տեսնում է, որ լիքը ջանջ սպանեց։ Եվ նա իր մոտ ունենում է մեծ դրոշակ և դրա վրա գրում է աղա Նազար, որ մի զարկով սպանեց 1000։ Եվ հետո վերցնում է իրենց տան էշին ու գնում է ուրիշ տեղ, ինչ-որ տեղ ման գալու։ Գնում է, քարավանի է հանդիպում։ Այնտեղի աշխատողները տեսնում են աղա Նազարին և մտածում են, որ շատ ուժեղ մարդ է ու սկսում են վախենալ։ Եվ հանձնվում են աղա Նազարին։ Իսկ հետո աղա Նազարը քարավանը վերցնում է և էլի գնում է ճամփորդում է։ Գնում է և հանդիպում է ավազակների։ Ավազակները նույնպես վախենում են և որոշում են, որ աղա Նազարը կլինի իրենց ղեկավարը։ Բնակիչները չեն իմանում, թե ում պետք է վարկերը վճարեն։ Եվ թագավորը որոշում է, որ պետք է կռվեն։ Ով որ հաղթի, նա էլ կլինի թագավորը։ Երբ թագավորը գալիս է, նրանք որոշում են, որ պետք է կռվեն առանց բանակների։ Աղա Նազարը կռվում է առանց ձիու և առանց թրի։ Իր ունեցած թրով է սկսում կռվել։ Աղա Նազարը հաղթում է թագավորին, քանի որ թագավորը կրկնում էր այն, ինչ որ անում էր աղա Նազարը։ Եվ աղա Նազարը դառնում է թագավորը։ Երբ նրա կինը իմանում է այդ մասին, շտապում է գալ և տեսնել։ Կինը ասում է. «Ես կնստեմ քո ձախ կողմում, իսկ թագավորի կինը կնստի քո աջ կողմում»։ Եվ աղա Նազարը գահի վրա նստած թագավորի կնոջը ասում է, որ ամենակարևորը ուժն է, իսկ նրա կնոջը ասում է, որ ամենակարևորը դա բախտն է։